Կրթության եւ գիտության նախարարության տարածած հայտարարությունը ոչ թե պարտադրանք է, այլ առաջարկ։ Տնօրեններն ըստ դպրոցների ջերմուսման պայմանների որոշում են դասերը ժամը քանիսից սկսել։ Թույլ ենք տվել որոշակի ազատություն, որպեսզի հնարավորինս ամեն ինչ անել, որպեսզի երեխաները չմրսեն։ Նախարարությունը լավ եւ վատ ջերմուսվող դպրոցներին հավասար ընտրության հնարավորություն է տվել։ Երկու դեպքում էլ որոշողն ու այդ որոշման պատասխանատուները դպրոցի տնօրեններն են։ Յուրաքանչյուր դպրոցի տնօրեն ինքը պատասխանատու է իր դպրոցի ուսումնադասիրական աշխատանքի կազմակերպման համար եւ ինքը պատասխանատվությունը պետք է գրի, որպեսզի ոչինչ չարվի անարդար եւ ռեժիմ չխախտվի անարդար։ Հայտարարության միակ սահմանափակումը ժամն է։ Դասը պետք է սկսվի առավոտյան 10-ից ոչ ուշ։ Նախարարությունը միայն մեկ դպրոց է դիմել դասաprocess-ը ավելի ուշ սկսելու համար։ Մեծամորի դպրոցը, որպեսի գարնանային արձակուրդները միացնի, բայց մենք ուղղակի առաջարկել ենք, որպեսի ինքը այս ռեժիմով աշխատի։ 196-րդ դպրոցում նախարարության հայտարարությունից հետո դասերը 8:30-ի փոխարեն ժամը 9-ին են սկսում։ Դասաժամներ են կրճատել 45 րոպեի փոխարեն, հիմա 30 րոպե։ Միայն ցրտի մասին չի, որովհետև երեխաները որպեսի 8:30-ից հասնեն դպրոց, պիտի ավելի մութ ժամանակով տանից դուրս գան եւ այս պարագայում էլ եւ մարախուղը նպաստում են, որ ծնողները շատ վախենում են իրենց երեխաներին այդքան վաղ եւ մթնշաղին դուրս թողել։ Դպրոցում ջերուցումը արձակուրդի օրերին չի անջատվել։ Դասերը սկսելուց 2 օր առաջ էլ ջերուցումը ուժեղացվել է։ Հիմա աշակերտների հաճախելությունն է ցածր։ Հիմա այս դասարանում եւ բոլոր դասարաններում կախված են ջերմաչափեր եւ այս պահին այս դասարանում 18 աստիճան է։ Այն դասարանները, որոնք կարևկող չեն, ջերուցվում են նաեւ էլեկտրական վառարաններով։ Նախարարությունը վստահեցնում է Երևանի քաղաքապետարանի եւ մարզպետարանների աշխատակիցները պարբերաբար ստուգելու են դպրոցների ջերուցման վիճակը։ Վիտալի Գրիգորյան, Վանավակյան, ժամալրատվական։